Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Հայաստան դաշինքը Ռոբերտ Սայդովիչի հետ միասին, եթե նույնիսկ լինի խորհրդարանում, միևնույն է, նրանք մեռած ուժ են։ Դա նույնն է, ինչ ԲՀԿ-ն 2018 թվականից հետո։ Պարզապես այս անգամ թավիշն այլևս անցյալում է։ Ընդդիմադիր մեռելներից ո՞ր մեկը խելոք չմնաց պողպատե չափալախը ստանալու։ Սիրելի հայրենակիցներ, առաջիկայում կձևավորվի ժողովրդի խորհրդարանը, կկազմավորվի ժողովրդի կառավարությունը, որից հետո մեր իշխանությունը ունենալով այլևս 3 տարվա բավարար փորձ, համոզված եմ, ոչ մի հայասպան չի պլստա։ Ինչու եմ վստահ, որովհետև այս իշխանությունը 3 տարի այսքան դժգոհություններ տեսավ, այնքան դավաճաններ ունեցավ, այս իշխանությունը իսկապես իրավունք չունի մեզ հիասթափեցնելու։ Ես եւ շատերը հասկանում ենք, որ աշխարհում չկա որևիցե իշխանություն, որի գործողությունները կարող են գոհացնել իր բնակչության 100%-ին։ Իհարկե կլինեն դժգոհություններ, կլինեն դժվարություններ, բայց համոզված եմ, որ կամքը կա, պողպատը կա, մնում են ազնիվ եւ նվիրյալ կադրեր։ Միաժամանակ համոզված եմ, որ բոլոր այն պաշտոնյաները, որոնք դավաճանեցին հայ ժողովրդին, որոնք օր ու գիշեր հայհոյում են 2018 թվականի լեգիտիմ ուժ ստացած ժողովրդի իշխանությանը, որոնք այս ընտրություններում մարդկանց սպառնում էին, որ Հայաստանին չընտրելով աշխատանքից կազատվեն, որոնք կաշառք բաժանելով փորձում էին մարդուն դիտարկել որպես ստրուկի եւ մարմնավաճառի, բոլորը մեկ առ մեկ դատվելու են։ Հետ գրություն, ես ինքս չեմ ընդունելու Հայաստան դաշինքին որպես անդիմադիր ուժ, քանզի բազմաթիվ փաստեր կան, որ նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների այդ ձայները չէին վաստակել։ Նրանք դա ստացել են ամենաստոր ռեսուրսները օգտագործելով։ Հայաստանի ԱԺ-ում առաջիկա 5 տարիներին չեմ դիտարկելու, որ գոյություն ունի ընդդիմություն, քանի որ Հայաստան ընդդիմադիրները մեր անցյալի ստվերն են, որոնց ամեն անգամ տեսնելուց հիշելու ենք անցյալն ու զզվանք ենք ապրելու։ Իմ մյուս կարծիքով, եթե այս ընդդիմադիրները մի քիչ թասիբ նամուս ունենային, այս ընտրություններից հետո հող կուտեն եւ կինքնա ոչնչանային։ Ժողովուրդ ջան, դուխները տեղը, գլուխները բարձր, ՀԴՄ-ները չմոռանաք։ Ռոբ դոլժեն սիդեть в тюрьме и точка. Պաշտոնի։ Բայց դա էլ ձախողվեց, դա էլ ձախողվեց եւ ձախողվում է, որովհետեւ Արցախի ժողովուրդը իմաստուն անդրանք ոտքի են կանգնում։ Եվ մենք շատ մոտ ժամանակներում կլսենք, որ Արցախում, այո, իսկապես հեղափոխություն է տեղի ունենում։ Հեղափոխությունը միջև տեղի չունենա Արցախում, Արցախը երբեք Հայաստանի մաս չի դառնա։ Արցախում հեղափոխություն պետք է լինի, ժողովուրդը պետք է հաղթեն, իսկ երբ որ ժողովրդավարական եղավ, ես վստահ եմ Արցախի մեծամասնությունը, նա երազում է մասնիկ կապի Հայաստանի, կազմի Հայաստանի։ Նրանք կխնդրեն Հայաստանին, որպես Հայաստանը նրանց ընդունի որպես Հայաստանի մի մաս։ Սա ուղղակի ապագայում հիմա ունենք ինչ ունենք, ստաբիլ Հայաստան եւ ոնստաբիլ Արցախ։ Այլո, ռուսի դերակատարության մասին չեմ խոսում։ Սա ասելով հանդերձ, նորից ասեմ, ամեն անգամ կրկնեմ, որ մենք հասկանանք, ռուսը մեր թշնամին չի, ինչպես ֆրանսիացին մեր թշնամին չի, ամերիկացին չի, չինացին չի, հասկանում եք։ Ով հայի համար հայամետ քայլեր կանի, նա մեզ իրենց ընկերական ձևով են պահում, մենք ընդունենք նրանց որպես ընկերներ։ Իսկ թշնամական քայլերի դեպքում, այո, չենք կարող ուրիշ ձև պիտակավորենք, քան թշնամական քայլեր։ Բայց շատ ուրախ եմ, որ ռուս ժողովուրդը, նարոդ, ռուսկի, նաշ դրուկ, մեր ընկերն է։ Եվ ֆրանսիացի ժողովուրդը, հոլանդացի, ամերիկացի, մոզամբիկցի, բոլորը, այո, մեր ընկերներն են։ Ուրեմն, Ժողովուրդ ջան, Հայաստանում վիճակը շատ ստաբիլ է, շատ ավելի ստաբիլ է, քան ստե բոլորը սպասում էին։ Ու դա նրանից է, որովհետև մի քանի հատ ֆակտորներ կա մեծ վերևից տրված։ Առաջնայինը դա է, որ հայ ժողովրդի իմաստունն է։ Հայ ժողովրդի իմաստության մասին ես երկար ժամանակ խոսացել եմ։ Իմ ճանաչողները գիտեն, որ երկար տարիներ եմ դրա մասին խոսացել։ Բայց արյուտես հիմա Ամերիկայի պետությունը խոսում է իմաստուն հայ ժողովրդի մասին, Ֆրանսիան է խոսում իմաստության մասին, հենց այդ բառն են օգտագործում։ Դա պատահականություն չի, Ժորժ ջան։ Հայ ազգը իսկապես իմաստուն ազգ է։ Դա մեկ, երկրորդը, հայ ազգը դա ընտրյալ ազգ է։ Սրա մասին ենք ախոսացել։ Հայ ազգը այն ազգն է, որ մարդկությանը, ընդհանուր մարդկությանը մոլորակի վրա միշտ մի աստիճան բարձրացրել է։
Հայ ազգը դա պատահականություն չէ, որ 301 թվին օրինական ձևով քրիստոնյա ազդարը։ Եվ հենց դա շատ ուժեղ ինպեկտ ունեցավ, շատ ուժեղ ազդեցություն ունեցավ մոլորակի վրա, հասկանում եք դա։ Ու այդպիսի մի քանի երևույթներ եղել է հայ ազգի կողմից, որը պատմությունը մոլորակի եւ բլանկիշների մոլորակի փոխել է, հասկանում եք։ Ու սա մի հատ աննախադեպ դեպք էր, 2018-ի սկիզբն էր, բայց սա նորից այն դեպքն էր, որը մարդկությանը, դուք չեք պատկերացնի ինչ եմ ասում, բայց հավատացեք, համայն մարդկությանը բարձրացնում է սա։ Ու Աստծո մատը ստեղ խառն է, չի կարող այսպիսի հզոր լավ բան լինի ու Աստված ներկա չլինի, հասկանում եք։ Հիմա ես մի հատ բացատրեմ, ինչի է ստաբիլ Հայաստանում վիճակը։ Բոլորը սպասում էին, որ ընտրություններից հետո ծեր ջարդ սպանություններ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, ինչ որ միտեղ ես էլ էի դա սպասում, եթե ընտրությունների ռեզուլտատը, իտոգը չլիներ նա, ինչ որ հիմա ունենք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, տեսեք ինչ կա, հնելը, ռոժիկները սպասում էին, որ այդ 7%-ի շեմը հատեն, հատեն, բայց փոքր ձևով, 7-8%։ Դա իհարկե, տեսեք սենց բանը կա, եթե նրանք նույնիսկ 6% հավաքեին ձեր, նրանք նորից անցնում էին ազգային ժողով, հասկանում եք, որովհետև ազգային ժողովում պետք է լինեն մինիմալ 3 ուժեր, ոնց է հիմա անպատիվները 7%-ը չեն հավաքել, 5%-ը հավաքած անցել են ազգային ժողով, դե ստրուկտուրան կա, բայց նրանք ուզում էին ցույց տալ, որ կհատեն այս շեմը, այսինքն մի փոքրիկ հաղթանակ, բայց կասեին այդ ոնց եղավ, հրապարակը լցրեցինք, երկրի կեսը, մինիմալ կեսից ավելը մեր կողմ էր, տեսեք Գալուպը ասում էր, կեսից ավելը Փաշյանը Քոչյանին են ընտրելու, կամ ես ինչ ես ինչ ասում էր, բա ոնց եղավ, որ այդքան քիչ եղավ, ու հակամարտություն, լինելու էր պայքար, ու ասենք խառախշտիկ բան էր։ Հիմա ինչ եղավ, 20% զեն հավաքեցին, 200 հազարից ավել, 200-300 հազար մոտավորապես մարդիկ ձեն են հավաքել, ու աշխարհում ոչ մի երկիր չկա, որ կասկածում է, որ այդ ընտրությունները ինչ-որ խարդախություն է եղել, որովհետև եթե դու 20% ձայներից հավաքում ես, ճիշտ է, 2 անգամից ավել քիչ է Փաշինյանի ձեներից, բայց դե դա սպասելու էր, որովհետև ժողովուրդ արդեն 2018 թվականին էր ցուցադրել մեծ ամասնություն, եւ 2 տարի հետո, 3 տարի հետո չէր կարող ասենք այդ էքստրեմալ այդքան մեծ բան լինել մեկ, եւ բոլոր հարցումները ցուցադրում էին, որ ģեր մի հատ մեծ խումբ Հայաստանում ձենատարու ԿՊ-ին Փաշինյանի ուսակցությանը։ Այսինքն այդ պայքարելու ճանապարհը, որ մեզ խափել են, մեր ձեները չգիտեմ ինչ են արել, կերել են, ես են արել, դա չանցավ։ Ու այդ խմբի մեջ, հասկանում եք, այնպիսի այս հների մեջ անենց խառը խշտիկա, ու անենց վատ մարկանցով ոչ պրոֆեսիոնալ շրջապատված են նրանք, որ այն քայլերը, որոնք նրանք անում են, նույնիսկ ի վնաս իրենց, չհասկանալով, թե հասկանալով հանդերձ անում են, ձեն բարձրացրեցին, որ ընտրությունների ժամանակ ինչ-որ մի հատ տեղ ձեները ճիշտ չեն հաշվել, եղել անդեղ 9 ձեն են նրանք, ովքը 10 ձեն են ստացել, հետո պարզվել է, որ 10 ձեն չի, մի 0 մոռացել են, պետք է 100 ձեն լիներ, այսինքն նրանք 90 ձեն ավելացել են նրանց մոտ, բողոքարկել էին, դե ընտրություններից հետո շատ է լինում, Հոլանդում էլ կա, որ